Էկոպարկային ծառայության պետը բռնվել է կեղծ համարանիշերով մեքենա վարելիս եւ զրկվել վարորդական իրավունքից։ Այս հարցադրումները ինչու եմ անում, քանի որ դուք էթիկայի կանոնագիրք էիք մշակել եւ պետական պաշտոնյաներին ըստ էության հարիր պահվածք չէ դա, ու այդպես էլ չդատապարտվեց էկոպարկային ծառայության պետ Վլադիմիր Կիրակոսյանը, ավելին նա հետագայում ՔՊԻ-ում ավելի բարձր պաշտոններ ստացավ։ Շնորհակալ եմ։ Հիմա գիտեք, այդ էլի ուզում եմ ասել, որ տեսեք, ասում եք թմրանյութ բերեցին եւ այլն եւ այլն։ Հիմա այստեղ երկու տարբերակ կա, որ դուք դա իմանաք։ Մեկը, որ դուք այդ գործի մեջ եք, երկրորդը, որ իրավապահներն են ձեզ ինֆորմացիա տվել։ Ասում եմ, այդ մենք ենք բացահայտում այդ դեպքերը, դուք գալիս եք ասում եք, ասես լուրջ դեմքով կանգնում եք, կողքից տպավորություն է, թե դուք կամ որևէ ուրիշ մեկը բացահայտել է այդ դեպքերը, եւ հիմա դուք եկել եք ասում եք, որ բա ինչի պետությունը չի բացահայտել այդ դեպքը, որ ստիպված մենք խեղճ ու կրակ լրագրողներս գնում ենք, չարչարվում ենք եւ այդ դեպքերը բացահայտում ենք։ Դուք այդ դեպքերի մասին որտեղից գիտեք, հարգելի լրագրող եւ հարգելի լրագրողներ։ Դուք այդ դեպքերի մասին գիտեք միայն այն փաստի բերումով, որ Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտները բացահայտել են, դուք եք զրկել որևէ մեկին վարորդական իրավունքից։ Դուք որևէ մեկին վարորդական իրավունքից զրկել եք։ Իհարկե ոչ։ Ո՞վ է զրկել վարորդական իրավունքից։ Վարորդական իրավունքից զրկել է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը ինստիտուտ է ստեղծել, որ այդ բոլոր հարցերով բոլոր անբարեխիղճ պաշտոնյաներին եւ ոչ պաշտոնյաներին բացահայտի եւ քննություն վարի, նրանք ովքեր մեղավոր են արժանանան պատժի, նրանք ովքեր մեղավոր չեն չարժանանան պատժի, եւ մարդը համարվում է անմեղ, մինչեւ նրա նկատմամբ չկա դատավճիռ։ Հիմա դուք որտեղից եք իմանում դա։ Որտեղից եք իմանում։ Իրավապահ մարմիններից կա ինֆորմացիայի ապօրինի արտահոսք։ Ես չգիտեմ ինչ վճարվում են կամ ինչ հարաբերությունների բերումով է այդ արտահոսքը տեղի ունենում, բայց դուք եկեք արձանագրեք, որ դուք ինչ որ ասում եք, դուք մեզ ներկայացնում եք մեր աշխատանքի արդյունքները, փորձ անելով դա օգտագործել մեր, դա մենք ենք անում, մենք, որ զրկում ենք վարորդական իրավունքից պաշտոնյային, որ թմրանյութի տեղափոխում բացահայտում ենք, մենք ենք անում դա։ Ուրիշ մեկը չի անում ի հեճուկս մեզ, մենք ենք անում ի հեճուկս ուրիշների։